Ապրիլի 1-ից թոշակները բարձրացել են, լսել եք։ Իհարկե լսել եմ։ Ինչու հիմա բարձրացավ, գալիք ընտրությունների հետ կապ ունի։ Անպայման։ Այդ ֆոկուսները նախընտրական, թող իրանց պահեն էլի։ Կեղծ բաներ են հավաքում, թոշակ ենք բարձրացնում, էլ մտնում է տներ, այսքան, այսքան վարչապետը ամոթ է, չի կարելի։ Այսօր մեկին ասա 48,000, ասա 68 դառնա։ Հնարավոր է տես բան, դուք հավատում եք 48,000-ը 68,000 դառնա։ Ոնց կարող է չունենա։ Ոնց կարող է չունենա, երկու օր առաջ ասում էին, չէ, հնարավոր չի բարձրացնել։ Երևի, երևի կապ ունի։ Դե չգիտեմ, դրանից առաջ ասում էին չենք կարող բարձրացնել, հիմա բարձրացրեցին, դա մի քիչ ինչ տեղավորվող բան է։ Ունի, ինչի՞ չէ, կաշառք բնակչության, մանավանդ թոշակառուների։ Դե երևի էլի։ Ախի չէր մինչև մի բարձրանում։ Երևի։ Ոչ չունի։ Ինձ թվում է ունի, որ բարձրացավ, բա մինչև այդ քիչ էր բարձրանում։ Ինչու հիմա բարձրացեց, գալիք ընտրությունների հետ կապ ունի։ Ընտրությունների հետ իհարկե կապ ունի։ Հիմա տեսնենք ընտրություններից հետո ինչպես կլինի, ինձ թվում է էլ չի լինի այդ բարձրացումը։ Ընտրություններին երևի, հա, բա ինչ ա, բա քիչ էր մինչև մի բան անում, մինչև մի բարձրացնում։